Մի րոպե, մի րոպե, խնդրում եմ սպասեք։ Դուք գիտեք, դուք գիտեք, դուք գիտեք, դուք գիտեք, խոսքը Գեղարքունիքի մարզում հրդեհի արդյունքում զոհված մեր զինծառայողների ծնողներն են։ Ես խնդրում եմ, մենք եկեք հարգալից վերաբերենք։ Շատ լավ, եկեք հարգալից վերաբերվենք, հարգալից վերաբերվենք։ Թողեք, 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 թող մոտենան, թողեք, թող մոտենան, խնդրում եմ։ 8 տարի երեխա պահեցի, տվեցի ես բանակին, որ այ իմ երեխեն, ինչի տարակ 15 երեխու վառեցիք, բերեցիք, տվեցիք իմ երեխու, փոխի դառած, իմ երեխեն մի հատ քչացած ատամ չուկ, իա բերանի մեջ, իսկ դուք 12 հաց քեզ իմ երեխեն արթուն ա եղել, 10-20 պակաս դեպ եղել ա, ասում են, մի կոֆեի բաժակով, որ ես քո վրա բենզին լցեմ, դու կվառվես, ես էլ չեմ վառվի, ինչի 15 երեխու վառիք, Ինչն է, տիկին, պատասխան տու, ուր ա իմ պատասխան տամ, պատասխան տամ։ Դուր, Դուք հարցը ավարտեք, ես պատասխանը կտամ։ 15 երեխու կողմից խոսում եմ, դուք վառեցիք 15 երեխուն ձեր կեղտերը ծածկելու համար, ես իմ երեխուն եմ ուզում, ինձ ոչ մի բան պետք չի, ոչ թոշակ, ոչ աշխատավարձ, ոչ մի բան, այդ լափելով, դուք ոչ մի բանի չեք հասնի, ես իմ երեխուն եմ ուզում, ես շատ տանջանքով 18 տարի քայլել եմ այդ երեխու հետ, ուր ա իմ երեխեն, ես էլ սևավոր դարձրիք մեզի, խի կարաս ասես, ես չեմ հանգստանում, ես գիշերը արցունք լաշկելիս իմ երեխին եմ ուզում, ոչ մի բան պետք չի ինձ։ Դուք տարաք մեր երեխեքին վառիք, ողջին տարած մերիկ դրիք իմ առաջը, իմ երեխեն ատոմնի սիրում էր, ոչ մի արի, ես դուք ավարտեք, ես դուք ավարտեք, եմ քեզնից, դուք ավարտեք, իմ երեխեն դոշ տված, դպրոցի ավարտեք, մոտից որ ես եկո գնացեք, դպրոցի մոտից իմ երեխեն, ձեզ, ես էլ եմ ընտրել, երկու անգամ ձեզ եմ ընտրել, բայց անիծում եմ այն օրը, որ ես ձեզ ընտրել, որտեվ դուք իմ երեխի մահվան պատճառը դառաք։ Դուք սպանիք եք 15 երեխուն ու այսօր եկել եք, ասում եք թոշակ բարձրացրի, մանկապարտեզ սարքի, դպրոց սարքի։ Ինչի համար եք դպրոց սարքը, որ թուրքերը գան լծվեն։ Դա դրա համար ես չեմ ուզում իմ քյորբա երեխեն թուրքի բաժին դառնա։ Ես չեմ ուզում, որ իմ երեխեն թուրքերի հետ ամուսնանա։ Չեմ ուզում։ Ես ուզում եմ իմ երեխուն, կարաս իմ երեխուն բերես, ինձ քեզնից ոչ մի բան պետք չի։ Դուք ավարտեք, ես 18 կարձագանքեմ։ տարի երեխա եմ Դուք ավարտեք, ես կարձագանքեմ։ 18 տարեկան երեխա եմ գրկել, պահել եմ, մեծացրել, իրա հետ քայլել եմ, ու այսօր իմ երեխան չկա, ես իմ երեխան եմ ուզում, 15 երեխուն եմ ուզում, որ դուք 10 րոպեվա մեջ վառեցիք, ես ապացույցներ ունեմ, իմ երեխան 12 անց քեզ արթուն ա եղել, իսկ ես 11 մեկին 20 պակաս դեպքն եղա, դուք որ հելակ հայտարարություն Շատ լավ, արեցիք։ ավարտեք ձեր ասելիքը, Իմ որ ես ասելիքն է նա, դուք ինչքանով էիք վստահ, որ այդ երեխեքը մնացին վառման դուրս չեկան, դուք հելակ հաջորդ օրը հայտարարություն արեցիք, որ այդ երեխեքը չկարացան, մի սուրճի բաժակով բենզինը լցրեց, այդ սպայա ինչ գրող ա, իա արածով, իբր թե երեխեքը Շատ լավ, մնացին այդ տան հասկացա։ մեջ ու Ես դուրս հիմա չեկան։ կարձագանքեմ։ Ավարտեցիք։ Ուրեմն ժողովուրդ, դուք գիտեք այդ դեպքը, 15 մեր զինվորների դեպքը, եւ գործը հիմա դատարանում է, եւ դրանից հետո դե լավ, տիկին, հասկացանք, հա։ Ես դրանից հետո կորպուսի հրամանատարը ազատվել է, բազմատասնյակ պաշտոնյաներ ազատվել են աշխատանքից եւ հիմա դատավարություն է գնում եւ դրանք դատվում են։ Ես իհարկե հասկանում եմ ծնողների հուզմունքը, իմիջիայլոց այդ ազատված սպաներից մի մասն է կորպուսի հրամանատարի տեղակալը, հիմա ընդդիմադիր ակտիվիստ է, ինչի՞ չեք գնում ընդդիմության հանրահավաքներին անում։ Մախսուդյան կոչվածը ընդդիմադիր ակտիվիստ է եւ բոլոր հնարավոր տեղերում միանք ինչի՞ չեք գնում Մախսուդյանին, ինչի՞ չեք գնում։ Ինչի՞ չեք գնում, ես դրանց եմ ազատել աշխատանքից, որ իրանց աշխատանքային պարտականությունները չեն կատարել եւ հանել վռնդել եմ բանակից դրանք։ Ում եմ ընդունել աշխատանքի։ Բա ինչի՞ չեք գնում ընդդիմության հանրահավաքներին։ Չգիտեք, որ Մախսուդյանը ընդդիմության առաջնորդներից մեկն է։ Բոլորից, բոլորից պահանջում եմ։ Ոչ, ձեզ դուք չեք գնում։ Դուք գիտեք ովքեր են մեղավորները եւ դատավարությունն է գնում։ Եվ դատավարություն է գնում։ Ես խոնարհվում եմ ձեր առաջ։ Ես խոնարհ, բայց թուրքեր մուրքեր ստեղ չասեք։ Թուրքեր մուրքեր ստեղ չասեք։ Այդ կալուգանցու վճարված նարատիվները ստեղ չասեք ընդհանրապես։ Ես ձեր սուգը հարգում եմ, ձեր սուգը մեր սուգն է։ Ես խոնարհվում եմ ձեր զավակի հիշատակի առաջ։